ձե քլը գեցե ինչ եք ձեր ներքսե։ Ինքե խասարը դու քագի կիմարս է դրա քագի մոսկա։ Իսկ դու ունեն մեսրով։ Դու գնա այ այնտեղ փոստի վրա վերընգի։ Իսկ դու Ռուբերտա, լուսը բառն է մոտի բառը։ Ու այսօրից հետո էլ բրի բառը մարեմ, բառը մարեմ, բառը մարեմ։ Բառը բառը։ Դու բառը, հենց մի բառը հպը։ Սիրանոշ, միատը մերը խեքի նսա, թոգանես կամորը տարինց գիլում։ Համի Ռուբեն ջան, Արմեն, այդ կա հելիքի պարկիս բերկաց հերը դեկավ, շուտրե կակիքի հետի չեք, կամոտ բերեք, շուտրե, կակիք կնա։ Ռուբեն ջան, հեղ դեկա մի կուկան, դու ալ։ Ինչ սիրի։ Սպտում է։ Ոե դիշ տեսա բան հետ այդ բաներ կխոսիս։ Երեք քեզի ես կատեգորիկ սիոր։ Ես ես տունը փոփտրողը չեմ։ Ես տարեմ որտեղ դուսիրած կամուտը տար բար մարդուջին։ Մարդուշտը գցել է տար դուր իրան սիրանուշին։ Արմեն գագի քետ եկեք։ Ես ասի տար մարդուշը։ Հա։ Գոմսա։ Գնա գնա մարդ, մեզի կամոտ պետք չէ, գնա բալի։ Ոե դիշ տեսա կխոսիս ինձ։ Անա քշի է տածկեր։ Ես էի պատկերած որ դու ուտի գնա գնա կսես։ Արի քշի։ Ասել։ Իդոք ովեր որ ձետ կրանան ոտքը ցեր։ Մեկ է ուրեր վասել ստեղ պտի կան։